En haç çivele hayoç azgin. En kövele kürt baroni. Կարոս Խաչվիպերգի հիմքով ստեղծված երաժշտական ներկայացումը ճարտար արվեստի ակումբի սաների նոր նախագիծն է։ Արվեստի ակումբը կայթ մշակութային հանգույցի տասնյակ նախագծերից մեկն է, որն իրականացվում է իրական դպրոց կրթահամաշակութային հասարակական կազմակերպության հետ կորձակցությամբ։ Արդեն մեկ տասնամյակ գործող կայթ հանգույցի գերխնդիրը ազգային մշակույթի քարոշչությունն է եւ արվեստի կրթությունը անկախ մասնագիտությունից բոլորին հասանելի դարձնելը։ 400-ից ավելի արվեստում չմասնագիտացող ուսանողներ մշակութային կրթություն են ստացել արվեստի ակումբի երգչախմբի, ռիթմիկային վագախմբի, նկարչության, կավագործության, փայտամշակման խմբերում։ Այս պահին կրթվում է 200 ուսանող, նախապատվությունը տալով հայ մշակույթին։ Հիմնական շեշտադրումը դրված է հայկական ազգային մշակույթի վրա, սակայն եթե տոկոսային հարաբերությամբ ասենք, 60-40%, 40% նաև օտար համաշխարհային մշակույթ են ուսումնասիրում, տարբեր ազգերի ֆոլկլորեն ուսումնասիրում ուսանողները, միջնադարի համաշխարհային ժառանգությունն են ուսումնասիրում, հոգևոր ժողովրդական և քնարական երգերի և նաև դասական արվեստի ոլորտում, օրինակի համար անցած տարի Կարմինա Բուրհանային բեմադրել եւ բարձրացել բեմ։ Ակումբի սաները հայկական Կարոս Խաչվիպերգի վրա աշխատել են մոտ 1 տարի։ Քայլ առ քայլ, դրվագ առ դրվագ հյուրացրել են ազգային ֆոլկլորի այս ինքնօրինակ գանձը եւ այժմ արդեն ավարտել են Վիպերգի ձայնագրությունը։ Վիպերգը, որն առաջինը Կոմիտասն է գրառել, այսօր էլ շատ կատարումներ ունի։ Վիպերգի մի քանի պատումներից ընտրել են ամենաամբողջականը, որը գրառել է երաժշտագետ Ալինա Պահլևանյանը, խմբավար Տաթևիկ Շախկուլյանի ջանքերով համաշխարհային երաժշտական ընտրանու հոգևոր երաժշտության ֆոլկլորի լատիներեն ստեղծագործությունների կատարմանը զուգահեռ ուսանողներն առավելապես ուսումնասիրում են ազգային երաժշտարվեստը։ Վիպերգի կատարման այս որակին ու ընկալմանը հասնելը դյուրին չի եղել։ Ուսանողների մեծ մասը երաժշտական կրթություն չունի և անգամ նոտաները չգիտեն, բայց այսօր լիարժեք յուրացրել են և բարբառը, և երաժշտական նյութը, և գիտակ ակցում են, թե ինչ բացառիկ արժեքի հետ գործ ունեն։ Շատ հետաքրքիր պատմություն է, հետաքրքիր այնքանով, որ շատ է ցույց տալիս մեր ազգին, իր մոտիվները, նրան ներառված այդպես յուրաքանչյուր դրվագը, դավաճանությունը, բայց դավաճանի պարտադիր պատժվելը, թշնամու կերպարի հանձնվելը ամոթից, այս տեսակ մոտիվներ կան, որ շատ է բնութագրում մեզ։ Վիպերգի գործիքավորումը կատարել է Գրիգոր Քարտաշյանը, գործին մոտեցել է մեծ զգուշությամբ և ամենայն պատասխանատվությամբ, փորձելով պահպանել Վիպերգի նախնական անաղարտությունը։ Սկզբնական աղբյուրին ընդհանրապես գրեթե ձեռք չենք տվել, շատ չնչին փոփոխություններ են արվել և դա էլ հաշվի առնելով հայկական ֆոլկլորը և նրա կառուցվածքները, այդպիսի փոփոխություն են արել, որոնք չէին կարող ազդել ընդհանրապես ստեղծագործության վրա, և ստեղծագործությունը ինքը, քանի որ շատ երկար է և հատվածներ կան, որոնք կրկնվում են, շատ կարևոր խնդիր էր դրված մեր առջև, որպեսզի այդ հատվածները միապաղաղ չլինեն և հետաքրքիր լինեն։ Այժմ արդեն նախապատրաստվում են Կարոս Խաչի կոմիքսների պատկերագրքի հրատարակությանը, գիրքը նկարազարդում են նկարչության խմբի ուսանողները։ Ճարտարի առանձնահատուկ կարևոր նախագծերից է նաև հայ ժողովրդական երգերի 100-յակ ժողովածուն, որը կներկայացնի հայ երաժշտական գանձարանի այն 100 երգերը, որոնք պետք է իմանա յուրաքանչյուր հայ։ Նոնե Ալեքսանյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։